Առավոտյան ցուրտ։ Կենդանիներս նույնպես տեղում չեն։ Կարծես թե մրսած են, թաքնվել են։ Մի հատ ներս անցեք էլի։ Ձայնս դուրս չի գալիս, ներս անցեք, ասեցի։ Իրանց էիք սպասում, մի հատ հանգիստ էլ հետ անցեք։ Գործուք, ձայն չեմ լսում։ Ներս գնա, մուտիկ։ Լավ եք։ Հա։ Գոնչոներ ջան։ Էս ինչ ա, էլի դատարկել են, հա, էլի շներ են թողել, բացել են։ Այ, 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 հիմա լավ։ Այ, կերեք տեսնենք ինչ ա լինում։ Չգիտեմ։ Մի նվա սիրունս, էն գիժը դեռ դիմացը հաչում ա, հա։ Ասա, գնա ասա, թող գան։ Պուպուշս։ Քանի որ գիշերներն արդեն մինուս է, ամեն ինչ սառել է, հա։ Հիմա Ավրորան իր համար ուտում էր, մինչև էս երկու գիշերը դիմացից եկան։ Իմացաք, որ վերջապես էս կողմն եմ։ Դե կերեք։ Դուք եք մտել փիսոների մոտ կերեք, թե ուրիշ շունիկները, թե իրանք են թափել, հեն։ Ախ, եթե դուք խոսեիք։ Կերեք, սիրուններս։ Սա էլ ջուրը։ Ես գնամ։ Հաջողություն, պուպուշներս։ Սիրուններս, կերեք, ջուրը կա, գնացեք, պատսպարվեք ու լավ պահեք ձեզ։ Եկեք, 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 եկեք ձեր կերը տամ գնամ, եկեք։ Լավ ես, նիհարիկ։ Արի, դու էլ արի, վախկոտ։ Արի, խելոք։ Շենքի բակից էս կողմ արի։ Անցի, անցի։ Հա։ Կեր տնաշեն, տոպրակս պատռում ես։ Ա, դու էլ այնտեղ կեր։ Նիհարիկն ու վախկոտ շունը նույնպես կերակրվեցին։ Ովքեր են հետևիցս վազում։ Հələ սրանց մի հատ։ Հե, հետո։ Հետո։ Էնպես էլ վազում եք հետևիցս։ Եկեք, հա։ Կեր, բուջուր, կեր։ Էս մեկը էնքան արագ ա ուտում։ Ինձ թվում ա, ինձ էլ ա ուտելու հեսա։ Ու կլինի բոլոր վատ մարդկանց ցանկությունը, որ ասում ա, մի օր այդ շները ձեզ պիտի ուտեն, որ այդպես կերակրում եք։ Այ, բուջուրս, կեր, կեր։ Դու էլ կեր, սիրունս, ու լավ պահեք ձեզ։ Դե խելոք կերեք, գնացեք, ես գնամ մյուսների մոտ։ Հետևիցս չվազեք հանկարծ, եղավ։ Ձեր բաժինը տվել եմ էստեղ։ Էն ում պուպուշներն են, այ, եկեք, եկեք։ Հա։ Վազելուց ամեն դեպքում մեկ-մեկ բարձր ես պահում։ Հա, արի, արի։ Բարչուկն ու Սպիտակը որտեղ են։ Եկեք, լավ, ինչևէ։ Եկան, եկան։ Ոչ։ Վերևից եկան։ Եկեք, լավ։ Եկեք։ Ձեր ճանապարհները վերջն են, հա, Սպիտակս։ Էնպես է գալիս ես, մեկը կասի, հեսա թույլ տնես, դիպչեմ։ Այ Սևուկ, Արջուկին ա տեսել Սևուկը, ուրախությանը չափ ու սահման չկա, հա, Արջուկս։ Եկեք, եկեք, գնանք։ Հա, դե գնանք ձեր մոտ։ Վայ, Սևուկ, վայ։ Ես չգիտեի, որ դու այդքան խաղարկային ես։ Իրականում մի 2 տարի առաջ էր, որ նա եկավ և հեռվից Սպիտակի ու Արջուկի մոտ տեղ գտավ, այնքան խեղճ էր, ինձ թվում էր կամ ծեր ա, կամ չգիտեմ ինչ, իսկ հիմա նայում եմ նրա խաղը ու զարմանում, թե ինչքան հրաշալի խաղարկային շունիկ ա, ափսոս վախկոտ։ Արի։ Անցեք, դուք եք ինձնից առաջ անցնում, թե ես։ Եկեք դե։ Եկեք, գժուկներս։ Ահ, էս կարտոնները վառել են, հա։ Դե լավ, եկեք տեսնենք ներսում ինչ ա կատարվում։ Եկեք, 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 բոլորով էլ եկեք։ Հիմա բոլորիդ կեր կտամ։ Էս ինչ էր, ոտքս մտավ էս փայտերի վրա, մեխեր են, հավաքեմ, ձեր ոտիկներն էլ չմտնի։ Հա, սիրուն ջան, հենա կեր, էն Սևուկն ա չարություն անում։ Լավ, ես հեսա իրա վրա կբարկանամ։ Սևուկ, քոնը դու կեր, հենա, մեկ, երկու, նրանք է դուք կերեք։ Սևուկ, խելոք մնաց, էս ես ուտելու, Սևուկ։ Չի կարելի, Սևուկ, դու գնա քոնը կեր, վերջ։ Դուք էլ եկեք սա։ Մեկ, երկուս, կերեք։ Լավ, անջատեմ, փորձեմ մեջտեղները կանգնեմ, որ բոլորն ուտեն։ Ըհը, դու նա, դու էլ սա։ Վերջ։ Կերեք բոլորով։ Սևուկ։ Դուք կերեք, ես գնամ։ Հա, այ այդտեղ կնստես, մինչև իրենք ուտեն, վերջացնեն։ Հետո կգաս նոր դու կուտես։ Չի կարելի, Սևուկ։ Ես ջերմությամբ եկել եմ ձեզ կեր տամ, դուք էլ չարություն եք անում։ Կերեք։ Էն ա իրենը, ուղղակի անընդհատ չի թողնում, վազում այս կողմ, էն կողմ, իրարով են անցնում, բարկացավ վրեն, գնաց նստեց պատի տակ։ Իհարկե, ոչ մի բան ա, ըհը, խելոք գնաց, որ իրանը ուտի։ Ապրի, ապրի Սևուկը, հասկացա, որ չի կարելի խանգարել, ըհը, ապրի Սևուկը, ապրի։ Դե բավականաչափ կա, որ ուտեք բոլորդ, այնպես որ լավ եղեք։ Հաջողություն։ Մի հատ նկատեք ինչքան հեռվից են տեսնում կատուներն ու վազում ընդառաջ։ Սա այն կատուն էր, որը ժամանակին վախկոտ էր, իսկ հիմա առաջինն ա վազում։ Հա, սիրուն ես, դու էլ։ Ուշ, ուշ, նույնիսկ էս վախկոտ սիրունիկն ա վազում ընդառաջ։ Արի, արի։ Այ, եկեք։ Արագ, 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 բոլորով ներս։ Ներս, ներս, ներս հիմա։ Դու էլ անցի ներս։ Արագացրու, արագացրու ասում եմ։ Դե կերեք, սիրուններս, կերեք ու լավ մնացեք։ Վայ, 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 չես ուշացե։ Համբերի, համբերի, համբերի։ Ու ջուր, դու այնտեղ կերար, նորից եկար, համբերի շորերս։ Դա կեր, մինչև հիմա վերցնեմ, նորից կեր տամ։ Այսքանն էր մնացել տոպրակիս մեջ։ Դեռ չեմ հասել, բայց իրանք արդեն ինձ են սպասում։ Երևի որ խոսել կարողանային, կասեին՝ ուր ես։ Հա, սիրուն ջան, իրա հետ նստեք էստեղ, հեսա բացեմ տամ։ Կեր չկա մոտս էս պահին։ Հե, կերա դիմանում որ։ Հիմա։ Հա։ Դու լավ ակտիվացել ես, առաջ խեղճ էիր։ Սիրուններ տիրություն անում, հա, պուճուրին, պուճուրին, ամեն տեղ գալիս է։ Եկեք։ Արի պուճուր։ Արի ստեղ։ Դու բոլոր տեղերում քեզ չեն նեղացնում, դու պուճուր ես։ Հա, մեծերի հետ կեր։ Վայ, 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 վայ։ Ինքը մեծ-մեծ շունիկների հետ ա ուտում։ Վայ, դու էլ ես եկել։ Առ, առ, մի վախկոտ էլ դու ես։ Արի էստեղ էլ դու կեր, կամ դու գնա այնտեղ կեր, չգիտեմ, արդեն որոշեք ով որտեղ ա ուտում։ Դու էստեղ սպասում ես, հա, դու չես կարողանում գաս, վախենում ես։ Ես պետք ա գամ, գիտեմ։ Կեր։ Պուճուր, դու այնտեղ կարողանում էիր ուտել, գնա կեր։ Փոքր այնտեղ ա գնացել, գնամ տանեմ սա էլ մի քիչ այնտեղ ավելացնեմ, դուք էստեղ կերեք։ Խնդրում եմ անտարբեր չլինել, օգնել ինձ կերի հարցում, տրամադրել կեր կամ միջոցներ, որպեսզի կեր գնեմ, որովհետև վերջին շրջանում կարելի ասել ամբողջ շաբաթ կեր եմ գնում։ Շները շատ են, դրսում ցուրտ է, ավելի շատ են ուզում ուտեն։ Արի, արի տամ։ Արի սիրունս։ Կեր։ Չկերակրել չեմ կարող։ Արի պուճուր հլը։ Ահ, դու էլ ես այդտեղ։ Այ, չորս կողմը, չորս կողմը։ Սիրուն, դու գնա քոնը կեր, այստեղ իրենց հետ գոռչում ես։ Արի, Գամբար, դու քո տեղը։ Ամեն մեկը ձեր տեղը։ Արի, բարձրացի, թռի։ Դե կեր։ Դու կեր, դու գոռչում ես մյուսների հետ։ Պուճուր։ Արի։ Դու էլ այստեղ։ Ամեն մեկը ձեր տեղը, սիրուն, դու արի քոնը, նա թող փոքրներն ուտեն։ Այսպես հեսա կերերը, որոնք լցված են, շուտով չեն լինի, որովհետև այն կողմից կգան մյուս կենդանիները և կուտեն։ Ասենք եկել էիր այստեղ մուտքի դռան մոտ սպասում էիր, որ ինչ։ Եկեր։ Գիշ։ Սամ, սրանք ինչի են եկել, քո համար այնտեղ սա մի քիչ լցրել եմ, գնա կեր։ Դու այդտեղ վերևում կեր, գոռ չունես։ Որ մի կերպ հասա տուն, փոքրներին այնտեղ կերակրել էի, Սամն էր մնացել, չնայած Հաքուն Սամի համար իր տեղում այնտեղ դրել էի, տեսեք, մյուսները գնացին ուտելու, չգիտեմ, Սամը երևի չի նայել, ինձ տեսավ, հետևիցս վազեց, իրեն էստեղ տվեցի ու կարելի ասել մի կերպ հասա տուն։